Պատերազմի սկզբից Եվրոպան հայտարարում էր, որ նվազեցնելու է ռուսական էներգակիրներից կախվածությունը և ի վերջո հրաժարվելու է ռուսական գազից ու նավթից։ Հիմա Ռուսաստանը 10 օր դադարեցրել է հյուսիսային հոսքով գազի մատակարարումը և սա մտահոգում է Եվրոպային։ Սովորաբար հյուսիսային հոսք 1-ն ամռանը մի քանի օր փակում են տեխնիկական ստուգումների համար, բայց հաշվի առնելով Ռուսաստանի վարքագիծը, զարմանալի չի լինի, եթե նրանք մեկ այլ տեխնիկական խնդիր էլ գտնեն և որոշեն չգործարկել գազատարը։ Եվրամիությունը ռուսական կողմի բացատրություններին չի հավատում։ Բրյուսելը վստահ է, որ Ռուսաստանը էներգիան որպես զենք է օգտագործում։ Մոսկվան էլ հայտարարում է, որ էներգետիկ այս ճգնաժամը արևմտյան պատժամիջոցների հետևանքն է։ Պատժամիջոցների քաղաքականության հետագա կիրառումը կարող է հանգեցնել համաշխարհային էներգետիկ շուկայի համար ավելի ծանր, նույնիսկ աղետալի հետևանքների։ Եվրամիությունը հիմա ստիպված է կրվել մի քանի ճակատով ռուսական գազի այլ ընտրանք են փնտրում, փորձում են զսպել գնա կառավարել միգրացիոն հոսքերը և ապահովել պարենային անվտանգությունը։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։